Բարի երեկո հերոստատի տող բարեկամներ, ողջույն Արցախ նախագծի ստեղծագործական թիմը, իդեմս իմ եւ Անիի սիրով ողջունում եւ հաճելի տրամադրություն եմ աղթում բոլորիդ։ Նաեւ ակնկալում ենք ձեր ինտերակցիոնը, հետեւեք մեր եթերաժամին մինչեւ ժամը 18-ը, իսկ հանրային իր բազմաբովանդակ հաղորդումներով ձեզ հետ մինչեւ ժամը 21-ը։ Նոյեմբերի 16-ն է այսօր 5-7-ի եւ այսպես օրվա եթերացանկի անոնսային տարբերակը։ Վաղը նոյեմբերի 17-ին մեր հազարավոր երիտասարդների համար յուրահատուկ օր է։ Ուսանողները կնշեն իրենց տոնը։ Մեր տաղավար են հրավիրել տարբեր բուհական հաստատությունների ուսանողների։ Ժամը 18:10-ին ուղիղ եթերից ձեզ կողջունի Նարեն, մեր գործընկերուհին կզրուցի բանաստեղծ թարգմանիչ Հակոբ Մովսեսի եւ բանաստեղծ գրականագետ Հենրիկ Էդոյանի հետ։ Իսկ տեսանկյուն բաժնում ձեզ կողջունի Սոֆի Իվանիդիսը, բաց քննարկմանը հետևեք ժամը 19:10-ին։ Բժիշկ էնդոկրինոլոգ եւ առողջապահության նախարարության ներկայացուցիչի հետ Սոֆին կզրուցի շաքարային դիաբետ թեմայով։ Օր լրատվականից առաջ փոքրիկ հեռուստադիտողները կվայելեն մուշմուշիկ մանկապատանեկան հաղորդման հեքիաթներն ու սիրված մուլտֆիլմը։ Իսկ գլխավոր թողարկումից հետո եթերում կլինի Վարդգես Բաղարյանի հեղինակային հաղորդումը։ Մեր տուն ու տեղ հաղորդման օրվա հյուրը բանաստեղծուհի Արցախի հանրապետության վաստակավոր լրագրող Նվարդ Ավաքյանն է։ Այժմ նոյեմբերի 16-ի օրացույցը 1939 թվականի նոյեմբերի 16-ին Երևանում ծնվել է հայ անվանի կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը։ Նա 1969 թվականից դասավանդում է կոնսերվատորիայում, 1981-ից պրոֆեսոր է։ Մշակութային ակտիվ գործունեությանը զուգահեռ Ամիրխանյանը 1999-ից 2003 թվականներին եղել է Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր, լինելով գիտության, կրթության, մշակույթի և երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր է Ռոբերտ Ամիրխանյանը երաժշտություն է գրել 16 խաղարկային եւ շուրջ 30 մուլտիպլիկացիոն ֆիլմերի համար։ Հեղինակել է հայտնի եւ սիրված երգերի երաժշտություն, ինչպիսիք են «Հայի աչերը», «Հայրենի երկիրը» եւ այլն։ Հեղինակել է ավելի քան 300 երգեր, վոկալ շարքեր եւ օպերետներ։ Ամիրխանյանը գրել է դաշնամուրային կոնցերտ, կվարտետ, օպերետ, Քաղքենին ազնվական մյուզիկլներ, Ատամնաբույժն Արևելյան, Դինգ դոնգ, Շախ եւ մատ երգաշարեր, Առաջին խոսքն իմ, Քարը, Ես այն օրվանից, Հուշ, կինոերաշտությունները։ Բարեկամներ, հայոց նորագույն պատմության մեջ նոյեմբերի 16-ն առանձնանում է մեր երկու հերոսների ծնունդներով։ 1951 թվականին այսօրը Հայաստանի աշտարակի շրջանի Լեռնարոտ գյուղում ծնվել է Արցախյան ազատամարտի մասնակից, ազգային ազատագրական պայքարի նվիրյալ 1956 թվականին հետմահու ազգային հերոս բարձր կոչման արժանացած Գեղազնիկ Արմենակի Միքայելյանը։ 1996 թվականի նոյեմբերի 16-ին Երևանում ծնվել է Արցախի հերոս բարձրագույն կոչմանը հետմահու արժանացած Ոսկե արծիվ շքանշանի ասպետ, Արցախի ամենաերիտասարդ հերոս Ռոբերտ Ալեքսանդրի Աբաջյանը, ով 2016-ի ապրիլյան ռազմագործողություններին անznազող քայլով ոչ միայն չի հանձնվել, այլև փրկել է թիկունքից օգնության հասած հայկական ուժերի զինվորներին։ Խաղ երեկո ենք մաղթում, մեր հյուրերի հետ ձեզ կմիանանք երաժշտական դաթարից հետո։ Երազ իմ երկիր հայրենի, օքսերը չատ ույսըդ մեծ, կարկարով երկիր։ Երազ իմ երկիր հայրենի, օքսերը չատ ույսըդ մեծ, կարկարով երկիր։ Ես մի բուրն եմ կողի, ես մի ծիլն եմ քո արտի, ես մի թերթն եմ քո ծաղկի, հայրենի երկի։ Ես մի ծիլն եմ քո արտի, ես մի թերթն եմ քո ծաղկի, ողջությամբ ձեզ տանի դեպի հաղթանակ։ Ձեր Իսուսի Քրիստոսի երիցին ձեզ ընդ մեզ ընդ ամենի սեանս, ամեն։ Երազ իմ երկիր հայրենի, Ոքսերը չատ ույսըդ մեծ,
شهر گنم وردیک نیم جهر ایرنی یتی Ayrenie ti Hayasta Նորից ասում ենք բարև մեր բոլոր հեռուստադիտողներին, ողջույն Արցախ նախագիծն եթերում Հունանի եւ Անիի ընկերակցությամբ։ Ինչպես քիչ առաջ նշեցինք, վաղ նոյեմբերի 17-ին ամբողջ աշխարհը տոնում է ուսանողների միջազգային օրը։ Այդ առիթով տաղավար են հրավիրել Արցախի պետական համալսարանի ուսանողուհի ուսանողական գիտական ընկերության նախագահ Լուիզա Ներսիսյանին, Մեսրոպ Մաշտոց համալսարանի ուսանող Էրիկ Հարությունյանին և Գրիգոր Նարեկացի համալսարանի ուսանողուհի Սյուզանա Սարգսյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Դրամադրությունը ինչպիսին է։ Շատ բարձր։ Շատ լավ։ Սիրով ողջունում ենք ձեզ և նախապես շնորհավորում ենք կրթության գիտության ոլորտում նորանոր հաջողություններ մաղթում։ Շնորհակալություն։ Ինչով է տարբերվելու վաղվա օրը ուսանողի ամենօրյա սովորական օրից, որտեղ վաղը հենց ձեր տոնն է, ձեր օրն է։ Վաղվա համար մեր համալսարանում, Արցախի պետական համալսարանում նախատեսվել է մի շարք միջոցառումներ, շատ նաև պարգևատրումներ ռեկտորի կողմից Արցախի պետական համալսարանի կպարգևատրվեն սոցիալապես անապահով ուսանողները, ինչպես նաև այն ուսանողները, որոնք իրենց հասարակական ակտիվությամբ, ինչպես նաև ուսման ոլորտում բարձր առաջադիմություն ցուցաբերելով հանդես են գալիս, այսպես ասած, մեր համալսարանի պատիվը պահողները, նրանց պարգևատրման արարողությունն է լինելու վաղը։ Եվ համալսարանում ունենք շատ հյուրեր, նախատեսվել է մեծ միջոցառում, որը կազմակերպել է ուսանողական խորհուրդը հասարակության տարվող աշխատանքների և լրագրության բաժնի հետ միասին։ Շատ լավ։ Սա Արցախի պետական համալսարանն է կազմակերպել։ Այո։ Իսկ Գրիգոր Նարեկացի համալսարանում։ Գրիգոր Նարեկացի համալսարանում, ինչպես նշվեց, այո, այդպես մենք էլ ենք այդպես, ստեղծում ենք տարբեր հումորներ, երեկույթի նվիրված բարեր, երաժշտություն, եւ այդ ամենը մենք ինքներս մեր տոն օրը նշելու համար է նախատեսված։ Այդքանը։ Համերգային ծրագիր է փաստորեն սպասում երկու համալսարաններում։ Մեսրոպ Մաշտոց համալսարանը միշտ տարբերվել է իր ակտիվությամբ, կրեատիվ միջոցառումներով, Էրիկ, այս տարի։ Մեր մոտ առիթ է դարձել, մենք կինոներ ենք պատրաստում ուսանողների և դասախոսների հետ մեկտեղ, համատեղելով և ուրախ անցկացնելով այդքանը մի տեղ նշում ենք։
նաև միջոցառումներ են կազմակերպում եւ ֆակուլտետներով եւ ընդհանուր մեր համալսարանով ֆլեշմոբներ եւ այն այդպիսի համերգներ պետք է լինի։ Պաստորին, վաղը մենք կարող ենք մի քանի համալսարան հյուրում կարվել անի իմ մասնակից դառնալ համերգների, եւ շատ հաճելի կլինի հատկապես տեսնել համերգը, վայելել համերգը, որը կազմակերպել են մեր երիտասարդները։ Որպես Արցախի ուսանող, ինչ խնդիրներ ունենք այսօր կամ ինչն է պակասում բուհական հաստատություններում ուսանողի առօրյան ավելի հետաքրքիր դարձնելու համար։ Ուսանողի առօրյան ավելի հետաքրքիր հենց դարձնում ենք մենք ուսանողներս։ Ինչպես գիտենք, Արցախի պետական համալսարանում գոյություն ունի երկու կառույց, որոնցից մեկը ուսանողական խորհուրդն է, իսկ մյուսը ուսանողական գիտական ընկերությունը։ Նրանց կողմից կազմակերպվում են տարաբնույթ միջոցառումներ, այնպես որ յուրաքանչյուր ուսանող կարող է իր հետաքրքրությունների հետ զուգընթաց գտնել իրեն համալսարանում եւ իր ժամանցը ավելի հետաքրքիր դարձնել։ Օրինակ, անցած տարի ուսանողական խորհրդի կողմից կազմակերպվել են ֆլեշմոբներ, որոնք մեծ թվով ուսանողներ են, որոնց մեծ թվով ուսանողներ են ընդգրկված, այո, եւ ինչպես նաեւ գիտական ոլորտում կազմակերպվել են կոնֆերանսներ, երկու միջազգային կոնֆերանս կազմակերպեց մեր համալսարանում, նվիրված Արցախի անկախության հռչակման 25-ամյակին եւ Շուշիի ազատագրման 25-ամյակին։ Նաեւ հիմա մշակել եք մի ծրագիր, որը շատ գլոբալ ծրագիր է, ուսանող աշակերտ զինվոր միասնության ուժը, մշակել է ուսանողական գիտական ուսանողական խորհուրդը, իսկ ինտելեկտուալ խաղը կազմակերպում է ուսանողական գիտական ընկերությունը, աջակցելով ուսանողական խորհրդին։ Շատ մեծ ջանքեր են ներդրված այդ ծրագրի իրագործման համար։ Շատ լավ։ Ես կասեմ։ Իմիջալուց այդ պետականի կոնֆերանսներին այնքան լավ է, որ մենք էլ կարողացանք մասնակցություն ունենալ այդ կոնֆերանսներին։ Մեր մոտ նույնպես անցկացվեց կոնֆերանսներ եւ նույնպես կանչվեցին պետական համալսարանից ուսանողներ, հա։ Բացի դրանից էլի ֆլեշմոբներ, մեր մոտ ուղղակի որ մարդիկ քիչ են, այդքան ճոխ չի ստացվել մեր ֆլեշմոբը, բայց էլի ամենալավը սրտով։ Պետական ճանաչել չէ՞։ Լավագույնը։ Այո։ Հա։ Բացի դրանից կազմակերպվել են բազմաթիվ ֆակուլտետների կողմից, իհարկե կազմակերպվել են բազմաթիվ միջոցառումներ եւ կինոններ։ Մենք մասնակցություն ենք ունեցել նաեւ Երևանում ՈՒՀ-ով, մենք կարողացանք գնալ հասնել այդտեղ, ցաղկաձորում մենք ներկայացում ունեցանք եւ երրորդ տեղ գրավեցինք։ Բացի դրանից սպասողական ենք էլի, պիտի էլի։ Պաստորին, այսօր Արցախի ուսանողը չունի որևէ խնդիր համալսարանում իր ժամանցը հետաքրքիր դասերից զատ ապահովելու համար։ Կարծում եմ այդ ամենը կախված է ուսանողից, այո, ուսանողը կարող է իր օրը հետաքրքիր ավելի դարձնել։ Ուսանողից եւ ուսանողական խորհուրդներից։ Այո, ուսանողական խորհուրդ։ Խոսենք նաև Արցախում ուսում ստանալու առավելություններից ու օգտարություններից։ Այսօր բարձրագույն կրթության որակ Արցախում ինչպիսին է։ Կասեմ, որ շատ բարձր է եւ գնում է զուգընթաց հայաստանյան բուհերին, դրանք վկայեն մեր փորձ ուսուցումները, ինչպես նաև գիտելիքներով փոխանակումները մեզ մոտ են գալիս, օրինակ Երևանի պետական համալսարանի դասախոսները դասավանդում են եւ նրանց կարծիքով շատ բարձր մակարդակի վրա է այսօրվա ուսանողությունը ԱՌՊՀ-ում, ինչպես նաև մեր ուսանողներն են գնում Երևան, մասնակցում են ինչպես հայ-ռուսական սլավոնական համալսարանի կողմից կազմակերպած միջոցառումներին, այնպես էլ Երևանի պետական համալսարանի դասընթացներին տարբեր։ Իմ կարծիքով այդ առավելությունները այն են, երբ դասախոսից ու ուսանող գիտական մակարդակը երբ բարձր է լինում կամ ուսանողի ինքնուրույն աշխատանքի մակարդակը բարձր է լինում, իմ կարծիքով այդ երկու առավելությունների հիման վրա մակարդակը էլ ավելի կբարձրանա։ Դե Գրիգոր Նարեկացյան ասան եւս համագործակցություններ ունի Երևանյան բուհերի հետ եւ շատ հաճախ հրավիրվում են անվանի մասնագետներ։ Այո։ Գրականագետներ, բանաստեղծներ։ Եթե դրանով նպաստում նաև Նարեկացի համալսարանում փորձի փոխանակմանը։ Մեր համալսարանում նույնպես տարբեր երկրներից մարդիկ կան, որոնք որ դասավանդում են եւ կան մարդիկ, որոնք որ գալիս են մի քանի ամսով եւ դասավանդում, հետո նոր գնում իրենց տունը։ Բացի դրանից նաև մեր համալսարանում լավ անդրանով, որ հա քիչ ենք, բայց ընտանեկան կարգավիճակում ենք, էլի։
կարելի ասած, որովհետև դասախոսները մեր հետ բավականին մոտիկ հարաբերություններ ունենք եւ այդքանով պայմանավորվում է այն, որ մենք կարողանում ենք ազատ իրենց հետ շփվել եւ կիսվել այն ամենը, ինչ պետք է դասի համար։ Բացի դրանից Կազմակերպչական, հա։ Հա, իհարկե դա թույլ է տալիս մեզ կինոներ, որ պատրաստում ենք կամ միջոցառումներ կազմակերպելուց, իրանք էլ մասնակցություն ունենան մեր հետ։ Մենք միասին ինվոլվեցի մի բան կազմակերպենք։ Շատ լավ։ Բոլորն ասում են, որ ուսանողական տարիները մարդու կյանքում մի առանձնահատուկ դրոշմ են թողնում, դա մարդու կյանքի ամենաանփոխարինելի տարիներն են։ Համաձայնեք։ Այո, դպրոցից հետո ինչ տվեց ձեզ համալսարանը։ Ավելի հասուն դարձանք, մեծ շրջապատ ձեռք բերեցինք, մասնագիտական գիտելիքները խորացրեցինք, ինչպես նաև լավ ժամանց կազմակերպեցինք։ Լավ ընկերներ ձեր հետ։ Այո, լավ ընկերներ։ Օրեր ավելի հետաքրքիր դարձան։ Դպրոցական տարին որ կուրսում ես սովորում։ Իրավագիտություն 4-րդ կուրս։ Ինչպես ընտրեցի քո մասնագիտությունը։ Հոգեհարազատ էր դա ուղղակի։ Միջև 12-րդ դասարանի վերջ չէի կողնորոշվում, որտեղ ընդունվեմ, բայց վերջի պահին որոշեցի, որ ավելի հոգեհարազատ է իրավագիտությունը։ Ու չեմ փոշմանում, այո, ընտրել եմ։ Շարունակես։ Այո, նախատեսում եմ շարունակել մագիստրատուրայում, ինչու՞ չէ նաև ասպիրանտուրա հետագայում գիտական ոլորտում խորանալու համար։ Շատ լավ, քեզ հաջողություններ ենք մաղթում։ Եվ նաև հետաքրքիր է, ներողություն անի, ինչպես ընտրեցի Գրիգոր Նարեկացի համալսարանը, այսպես հերթով։ Ճիշտն ասած, չգիտեմ ինչու հենց ընտրեցի Գրիգոր Նարեկացի համալսարանը։ Ուղղակի ֆակուլտետը։ Ֆակուլտետը դասավանդում տարական դասարաններում բաժինը, սիրում էի այդ բաժինը եւ դրա համար ընտրեցի հենց այդ բաժինը։ Ես ընդամենը մի պահ հասկացա, որ տեխնոլոգիաներն է տիրում աշխարհում եւ դրա համար ես նախընտրեցի տեղեկատվական տեխնոլոգիաներ ծրագրավորում, որովհետեւ դա է գնելու ապագան, ինձ թվում է, դրա համար էլ ես ընտրեցի տեղեկատվական համակարգերը։ Փաստորեն ապագա ծրագրավորող եք։ Այո։ Շատ լավ։ Եվ նախքան համալսարան ընդունվել, ինչպիսի պատկերացումներ ունեիք եւ այսօր ինչ զգացմունք ունեք։ Պատկերացումը այնպիսին էր, որ ահա ես կմտնեմ մեծ կյանք։ Եվ սպասումները արդարացվեցին, մտանք մեծ կյանք, ավելի ինքնուրույն դարձանք։ Ամենադժվարը համալսարանից հետո է լինելու։ Այո։ Այո, պատկերացումների մասին խոսենք։ Ինձ համար նույնպես ավելին էր, երբ ցանկանում էի գնա, չգիտեի ինչպես մի տեսակ ավելի հետաքրքիր է պատկերացում դրոցից հետո երևի, այո։ Այո։ Անկեղծ ասած ես չեմ էլ հիշում ինչ էի մտածում, բայց երևի ես վախում էի, որովհետև ամեն մի նորությունը իմ կյանքում ես, չգիտեմ, վախով եմ ընդունում, բայց ապագայում ես հարմարվում եմ եւ կարողանում եմ գտնել բազմաթիվ հաճույքներ եւ այլ լավ իրադարձություններ ինձ հետեղ ունենում, որը ինձ դուր է գալիս եւ հիշվում է ամբողջ կյանքով մեկ։ Այնտեղ կարելի ասած ես մի քիչ փակ մարդ էի, ես մի պահ կար, որ այստեղ գտնվելով ես միջև դպրոցական կարգավիճակում եմ ասում, ես կարող եմ չկարանայի այստեղ գայի եւ ձեր հետ շփվեի, բայց ինչպես հասկացա, այդ կարգավիճակից, այդ կարելի ասած կոմֆորտի այդ զոնայից ես կարողացա դուրս գալ եւ կարողացա հարմարցնել ամեն ինչը իմ համար։ Այդքան է։ Եթերին նախապատրաստվելիս ես Սևանին երանությամբ ենք հիշել մեր ուսանողական տարիները, բայց ամենաշատը, որ տպավորիչ էր, ոգևորիչ էր, այսօր կարոտով ենք հիշում, դա մեր անցածային տարիներն են, մեր լավ ընկերները, ում մենք ձեռք ենք դրել հենց ուսանողական տարիներին։ Եվ ասպեկ անգամ շնորհավորում ենք ձեզ վաղվա տոնի կապակցության։ Ուսանողները համարվում են յուրաքանչյուր երկրի քաղաքացիական հասարակության ամենաակտիվ հատվածը, կորիզը։ Ըստ ձեզ, որքանով է այսօր կենսունակ ուսանողական հասարակությունը։
շատ է կենսունակ, քանի որ օրինակ Արցախի պետական համալսարանի ուսանողությունը մասնակցում է հանրապետությունում կայանալիք բոլոր այդ կազմակերպված մեծ միջոցառումներին, օրինակ հանդիսանա վերջին շրջաններում սահմանադրական բարեփոխումների ժամանակ մեր իրավագիտության բաժնի ուսանողների ակտիվությունը, ոնց էին նրանք կազմակերպել խումբ եւ սահմանադրությունը մեկնաբանում էին գնալով շրջանից շրջան։ Ինչպես նաև տարբեր միջոցառումներ կան, որոնք նաև ժամանցային են, եւ այն անձինք, որոնք աչքի են ընկնում իրենց երկելու պարելու ունակություններով, այդ միջոցառումներին է մասնակցում։ Flashmob-ի օրինակը ձեզ վարապայցույց դրան։ Այո, մեր ցանկը։ Մենք կարող ենք հնարավորություն կատարել մեր երկրում, կարող ենք մեր ասելիքը տեղ հասցնել եւ իհարկե չէ, որ մենք երիտասարդներս ենք մեր երկրի ապագան։ Նույնպես եւ ես կասի, որ նույնպես եւ մեսոտ մարտոց համասանը պատրաստում է, որ պետք է ինքը գնա մարտունի, էլի ուհայի մեր կազմակերպած այդ բանը ծրագիրը պետք է ցույց տա մարդկանց, ինչ ասեմ, համերգներ էլի լինելու է եւ սպասում ենք ձեզ մեր մոտ։ Եայ։ Մենք համապայման կընդունենք ձեզ։ Համալսարանի դահլիճում է իրականացվում։ Այո, սկզբից կսկսի համալսարանի բակում մեծ թվով ուսանողուիներ, ուսանողներ կպարեն, հետո flashmob-ի տեսքով կիրականացվի դա, իսկ հետո մեծ դահլիճում տեղի կունենա մեծ շուկով նշվող ուսանողների օրը, ինչպես նաև այնտեղ էլ կտեղի կունենա պարգևատրումը։ Մեր համալսարանում կազմակերպվեցին նաև մրցույթներ՝ լավագույն պատմվածք, լավագույն բանաստեղծություն, լավագույն լուսանկար, ինչպես ոչ նաև լավագույն սելֆի, այո, եւ այդ մրցույթների արդյունքները ամփոփվելու են վաղը, եւ պարգևատրման արարողությունը նույնպես տեղի կունենա միջոցառման ժամանակ։ Իսկ սելֆին ժամանակակից պահանջում ենք էլ վերջում սելֆի կանեք։ Անպայման։ Իսկ վերջում հավաքույթը կազմակերպում տարբեր կուրսերով, տարբեր ձև են նշելու։ Մեր կուրսը օրինակ վաղը կհավաքվի եւ կնշի այդ օրը։ Տղա եւ միակ տղա եւ աղջիկն է, դուք ունեք հնարավորություն այսօր եթերից շնորհավորելու ձեր ընկերներին, ձեր համասարանականներին։ Նախապես շնորհավորել։ Այո։ Նախապես շնորհավորում ենք բոլորին։ Ցանկանում ենք նրանց ավելի մեծ քրտնաջան աշխատեն, մասնագիտական գիտելիքներ ձեռք բերեն եւ վայելեն ուսանողական տարիները։ Այո։ Ուսանողներին ուղղակի կցանկանամ, որ իրանք իրենց զգան ինչպես իրենց տանը համասարանում։ Այդքան չէ իհարկե, սահմանափակ տանը, բայց տանը իրենց զգան։ Չմոռանան ուսումը ամենակարևորը։ Իհարկե։ Եվ որ ամենակարևորն է, համադրել միշտ հաճելին, օգտակարի հետ, գեղեցիկի հետ։ Իհարկե։ Չչարաշահել։ Այ։ Այս անգամ պետք է իսկապես ես եւ դու այցելենք։ Պետք է ներկայանանք այս միջոցառումներին ու նոր ասում ենք ձեզ։ Անպայման։ Սիրով կներկայանանք, այսքան շնորհակալություն ձեզ մեր հրավերին արձագանքելու համար, հաճելի զրույցի համար։ Ես մեկ անգամ շնորհավորենք Արցախի բոլոր ուսանողներին եւ ինչ ոչ նաեւ Մայր Հայաստանի եւ հայ ուսանողներին առհասարակ ուսանողական տոնի կապակցությամբ, որը հիշեցնենք եւս մեկ անգամ, որ լինելու է վաղը։ Հաջողություններ մաղթենք նրանց։ Մնացեք Արցախի հանրայինի հետ։